Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ի՞նչն է խնդիրը, որ առաջի հայացքից պոզիտիվ օրինաչափ թվացող նախաձեռնությունը առաջացնում է նման մտահոգություններ. Շատ պարզ, որովհետև տասնյակ տարիներ շարունակ մեր երկրում եղել են քաղաքական հաշվեհարդարներ, եղել են քաղաքական նպատակահարմարությունից ելնելով դատավճիռներ, եղել են քաղաքական տարբեր նկատառումներից ելնելով տարբեր որոշումներ և ցավոք սրտի դեռ լինելու են, քանի դեռ մենք չունենք անկախ դատական համակարգ, քանի դեռ մենք չունենք այնպիսի դատական համակարգ, որը չի եղել իշխանության բուրգի կրունկի տակ։ Եվ այո, մտահոգությունները, որ հնչեցնում են իմ գործընկերները, իրավունք ունեն գոյություն ունենալու, որտեղ մենք բոլորս իրավունք ունենք ունենալու ողջամիտ կասկածներ, որ այս ինչ որ առաջարկվում է կառավարության կողմից, օգտագործվելու է իչարս։ Նույն բանն է, որ ասենք մի հատ էլ նախագիծ բերեք, մարդկանց վրա դնենք ժուչոկներ, որտեղ կարող է այդ մարդը պատահաբար ինչ որ մի տեղ, ինչ որ մի հանցագործության ականատես կամ մասնակից լինի։ Ես կրկնում եմ, այստեղ մենք ունենք վստահության լրջագույն ճգնաժամի խնդիր, որ եւ իրավունք ունենք կասկածելու կառավարության հարգարժան ներկայացուցիչ, որ ձեր ներկայացրած նախագիծը ենթատեքստում բացարձակապես այլ դրդապատճառներ է պահունակում, եւ զարմանալ, թե ինչու մենք ունենք այդ ողջախոհ կասկածները առավել քան ազնիվ չէ, որտեղ մենք բոլորս էլ հասկանում ենք, թե ինչպիսի երկրում ենք ապրում եւ ինչպիսի հետևանքներ կարող է ունենալ առաջին հայացքից միգուցե եւ ամեղ, միգուցե եւ օրինաչափ թվացող առաջարկը։